Երեխաները կրկնեցին մի անգամից։ Կես խոսքից իրար հասկացանք, իրականում ուզում եմ արտահայտել իմ հպարտությունը, որ այսպիսի դպրոց գոյություն է Հայաստանի կրթական համակարգում։ Համատարած խնդիրների հորձանուտում, հասարակական քննարկումների, դժգոհությունների, քննադատության մեջ մեզ համար շատ կարևոր է գտնել հենման կետեր։ Այն հենման կետերը, որոնք տալիս են վստահություն և հույս, որ և այսօրվա և հատկապես վաղվա օրը լինելու է ավելի լավը։ Ֆիզմատը հենց այդպիսի հենման կետերից է Հայաստանի Հանրապետության կրթական համակարգի համար։ Հենց այդպիսի աճման կետ է, որի վրա կարելի է կառուցել մի հսկայական աշտարակ, ինչպես ասված ֆիլմում։ Ֆիզմատը իրականում ոչ միայն ձեր սիրելի շրջանավարտներ, սիրելի աշակերտներ, ֆիզմատը հենց իր մեծությամբ պատկանում է մեր երկրի ինտելեկտուալ հարստության շարքին, և ես հպարտեմ, որ այսպիսի դպրոց ունենք մեր երկրում, հպարտեմ, որ այսպիսի աշակերտներ, հատկապես այսպիսի մանկավարժներ ունենք մեր երկրում։ Եվ խնդիրը միայն նա չէ, որ մենք տալիս ենք օլիմպիական մեդալներ, մենք հաղթում ենք, եռագույնը ծածանում ենք, թեպետ դա շատ ու շատ կարևոր է։ Ասեմ, որ անկեղծ խոստովանեմ, որ ամռան թեժ ժամանակահատվածում ինձ ավելի շատ հետաքրքրում են մարզական օլիմպիական նորությունները արտերկրից, քան ընդունելության քննությունները։ Ես ավելի հաճախ հարցնում եմ, զանգում եմ, հետաքրքրում եմ, թե ինչ եղավ, քանի մեդալ ստացանք երեխիքից, ով անցավ հաջորդ փուլ, քան թե ինչպես անցավ այս կամ այն քննությունը, որտեղ քննությունները ընթացիկ են, անցողիկ են, իսկ նվաճումները մնայուն ու հպարտությունը շնչող։ Եվ այս դպրոցը իրական